63-ամյա Համլետի օրը սկսվում է առավոտյան վաղ քարի արտադրամասում։ Աշխատում ենք, աշխատատողեր ենք, ստեղծել մարդիկ, գալիս են, աշխատում ենք, քո են իրանց աշխատողից։ Անցյալ դարի Պոլիտեխնիկի 70-ականների սերնդի ներկայացուցիչը ինստիտուտից հետո աշխատանքի է անցել Աբովյանի Սիրիուս գործարանում։ Հենց այդտեղ էլ հմտացել է հանքարդյունաբերության ու հատուկ սարքեր պատրաստելու գործում։ Աշխատողը պետք է ստեղծի, ամեն դեպքում պետք է ստեղծի։ Մի քանի տարի աշխատելուց հետո տեղափոխվել ու հաստատվել է Գյումրիում որպես քարի մշակման արտադրության պետ ու աշխատել մինչև 88-ի երկրաշարժը։ Անկախացումից հետո հենց 90-ականներին Համլետը որոշում է հիմնել Տուֆի արտադրամաս։ Սկզբում հետազոտում է Արագածի կամ ինչպես տեղացիներն են ասում, Ալագյազի ժայթքումից հետո Լավայի ուղությունը։ Հորատումը ցույց է տալիս, որ հենց Համլետի գյուղի կողքին կա Տուֆի հարուստ պաշար, որը կարող է դառնալ բարձրորակ քար։ Ընդհանրապես ասենք, քարի հանքի արդարությունը իրայությամբ շատ բարդ պրոցեսներ էլի։ Լավ տեխնիկա չկար, պահպանվածն էլ այլևս բանի պիտանի չէր, սակայն ինչպես Համլետն է ասում, աշխատող մարդու համար դա չէր կարող խոչընդոտ դառնալ։ Եղած տեխնիկայով սկսում է քարի արդյունահանումը։ Սկզբում գործել է որպես անհատ ձեռներեց, հետո որդու անվանումով հիմնում է ընկերություն Արտակ Տուֆ։ Համլետի պատմելով սկզբում գործերը այնքան էլ լավ չէին ընթանում։ Վարկեր էին անհրաժեշտ ու ներդրողներ, մինչդեռ այդ տարիներին հայկական բանկերը արդյունահանումը չէին ֆինանսավորում։ 2008-ին եզակի հնարավորություն է ստեղծվում մասնակցելու ամերիկյան համալսարանի Թրփանջյան գյուղական համայնքների զարգացման ծրագրին, որը հիմնել է ամերիկահայ անվանի գործարար և բարերար Ջերարդ Թրփանջյանը։ Ըստ բարերարի հայրենիցն է գործարար և ձեռներեց են, որտեղ իրենք ապրեն, և ծրագրի նպատակն է բացահայտել գործարարի ոգին, սովորեցնել ոչ թե պետության օգնությունից կախյալ լինել, այլ անձնական բարիք ստեղծել, կիրառելով համաշխարհային բիզնես օրենքներն ու գիտելիքները Հայաստանում, Արցախում և Ջավախքում։ Ծրագիրը ոչ միայն կրթում է, այլև ապահովում է խորհրդատվություն և տրամադրում է դրամաշնորներ փոքր բիզնեսներին։ Մինչև այսօր ծրագրի շնորհիվ բացվել է 214 նոր բիզնես և ստեղծվել է 388 նոր աշխատատեղ։ Հենց այդպիսի դրամաշնորի է դիմում նաև Համլետը, ներկայացնելով իր սեփական գյուտը և այն կյանքի կոչելու համար ստանում է 3 միլիոն դրամի դրամաշնոր։ Պաշարը մինչև վերջ արդյունահանելու հարցն է, էլի։ Մինչև վերջ արդյունահանելու հարցը, դրա համար մեծ ստանոթներով որ կտրում ենք, գոդապես մետր ու կես ինքը զապաս է մնում, ու այդ ձևի մնում է թապոնների տակը։ Դրա համար մի թղացավ ստանոքը ստեղծեցինք, մտածեցի, էսկիզներ արեցի, ինքը էսկիզ փոքր է, բացարձակ բարձր տեխնոլոգիա է։ Այսինքն Տուֆը կտրելու ժամանակ քարի վրա առաջանում է սանդուղք, որը սովորական հաստոցով անհնար է կտրել, իսկ փոքր հանքում Տուֆի ամեն կտորն է թանկ։ Համլետը պնդում է, որ իր ստեղծած մեքենան կտրում է այն, ինչը չի կարող կտրել և ոչ մի հաստոց։ Մեզ մեքենաները, այս կտրող սղոցը, իրան մեջտեղի մասն է, մեջտեղը, տագը, այսինքն եթե ինքը կտրե այս մասը կերտա դեմքերնի, ես բանին, ստուպ կոչվել, քարին դեմքերնի, սղոցը կմնա ստեղ, այսինքն այսքան տեղը զապաս կմնա, դրա համար մենք որոշեցինք, որ սղոցը գտնվի մեքենայից առաջ, այդպես մինչև որ պահ, մինչև որ կարող է քար կտրել, սրա հիմնական նպատակը դա է։ Քարի հանքն այժմ ունի 9 աշխատող, ամենաբարդը հաստոցների մեքենավարների գործն է։ Մեր աշխատանքը լրիվ կապված էներգիայի հետ։ Եկատ էներգիա կարելի անվանել։ Իդե 180 ոչ հոսանքի վրա նստած ես միշտ։ Ամենակարևորը վտանգի չերն ես, ապահովված եմ ես։ Զգացով քեզի վտանգ չի սպառում, հոսանքներից է կապված։ Մյուս մեքենավարն էլ ասում է, որ յուրատեսակ հպարտություն է զգում, երբ քայլում է Գյումրիի փողոցներում, տեսնում է նորակառույց շենքեր վարդագույն Տուֆից։ Լավ եմ զգում տեսնելով այդ տաղամասները, որտեղ ինչ-որ լումա ունեմ մեջը, քարից հաց եմ քամում, դժվար է, շատ դժվար է, բայց եղավ 15 տարուց ավել է, գործին եմ աշխատել ու նվիրված, այն արդարությունը, որ տուն են շինում, տուն։
Հոր գործը շարունակելու է որդին, Արտակը։ Նա դեռ փոքր հասակից եղել է հանքում ու հմտացել գործում, սակայն այդքանով չի բավարարվել ու հանքարդյունաբերության գծով մասնագիտացել է։ Եղել է ժամանակ, որ անձրևի տակել ենք աշխատել, կամու տակել ենք աշխատել, պետք է եղել։ Փառք Աստծո, ապրում ենք նորմալ։ 2013-ին նոր վարկ են վերցրել, որ հզորացնեն արտադրական ծավալները։ Հայր ու որդի խոստովանում են, որ բարդ գործ է վարկը ժամանակին մարելը, բայց նաև հպարտանում, որ ոչ մի անգամ չեն ուշացրել։ Պայր եղել են, հիասթափություններ եղել են, ուզեցել ենք, բայց թե այրան կանչը չի թողնում, ես չեմ կարողանում գնալ Հայաստանից, ես պետք է այստեղ աշխատեմ, այստեղ արարեմ։ Շուտով այս հանքի պաշարը կվերջանա, սակայն արդեն ուսումնասիրել են ու գիտեն հաջորդ հորատանցքի տեղը, իսկ դա նշանակում է, վարդագույն տուֆի մատակարարումը շարունակվելու է, Հովանիսյանների գործը նույնպես։